Վայ լույս, Cornell համալսարանի հետազոտողները պարզել են, որ երեխաները նույն միրգն ու բանջարեղեն ավելի շատ են ուտում, եթե դրանք ապուշ անուններ ունեն։ Հետազոտությանը մասնակցել է 1552 աշակերտ։ Այն դպրոցներում, որտեղ բանջարեղենը տարօրինակ ու գրավիչ անուններով է եղել, վաճառքը 99%-ով աճել է, իսկ այն դպրոցներում, որտեղ բանջարեղենը սովորական անուններով են վաճառել, 16%-ով իջել է։ Իսկ Շվեդիայի Գոթենբուրգ համալսարանի հետազոտողներն ասում են, որ այն երեխաները, ովքեր քույրեր կամ եղբայրներ չունեն, ավելի հակված են չաղանալու։ Ըստ կատարված հետազոտության, միայնակ երեխաները 50%-ով ավելի հակված են գիրանալու։ Հետազոտությանը 2-ից 9 տարեկան 12,700 երեխա է մասնակցել, հաշվի են առել երեխաների քաշը, հասակը, գեները և տարիքը։ Հետազոտողները նաև ասում են, որ միայնակ երեխաները ավելի քիչ են ուսումը շարունակում։ Ինչպես ամեն տարի, այնպես էլ այս տարի սեպտեմբերի 19-ը նշվում է որպես քաղաքացիական հասարակության օր։ Քաղաքացիական հասարակությունը մենք ենք կարգախոսով։ Միացեք նշելու քաղաքացիական հասարակության տոնը Ծիրանների այգում, որտեղ նախատեսվում են մի շարք միջոցառումներ։ Իսկ Երևանում այս պահին 20 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։